Good evening, Mr. Minister. Welcome to Armenia and thank you for your time. Բարի երեկո, պարոն Լանդսբերգիս, բարի գալուստ Հայաստան. Շնորհակալություն ձեր ժամանակը մեզ տրամադրելու համար։ Որն է այսի հիմնական նպատակը, որն է հայ-լիտվական գործակցության և հարաբերությունների ձեր տեսլականը, հանդիպումների ընթացքում դա քննարկվեց։ Well, first of all, thank you for having this opportunity to speak with you. Առաջին հերթին շնորհակալություն հյուրընկալվելու հնարավորության համար։ Լիտվան նախորդ դեկտեմբերից նոր կառավարություն եւ նոր վարչապետ ունի։ Չնայած COVID-ի ժամանակներին ես հնարավորություն ունեցա մի քանի երկիր այցելել։ Պետք է ասեմ, որ Հայաստանը առաջիններից է, որ այցելում եմ։ Իսկապես շատ հարցեր կան, որ պետք է քննարկենք եւ որոնք քննարկեցինք։ Նախ ես Երևան եմ ժամանել ոչ ամենալավ ժամանակներում, ոչ միայն որ հետպատերազմյան իրավիճակ է, այլև պետք է ավելացնել COVID-ի հետ կապված իրավիճակը եւ առաջիկա ընտրությունները։ Կարծում եմ, որ ավելի ամուր գործընկերության հնարավորություն կա, եւ Լիտվան, որ Եվրամիության նոր անդամ է, իմ կարծիքով կարող է ավելի շատ աջակցել բարեփոխումների գործընթացին, նաեւ պատերազմից հետո վերականգնողական միջոցառումներին։ Լիտվան կարող է օգնել նաեւ միջազգային հարթակում Եվրոպայի ուշադրությունն էլ ավելի շատ դեպի Հայաստան ուղղելու հարցում։ Արևելյան գործընկերությունից բացի Հայաստան Եվրոպա գործակցության ինչ այլ հարթակներ կան, որն է ձեր գնահատական այդ հարաբերություններին։ Եվրոպայի ներսում արևելյան գործընկերությունը շարունակում է մնալ շատ զորեղ գործիք, այն բարձր է գնահատվում։ Չնայած դրան մենք հասկանում ենք, որ այս ձևաչափի անդամ երկրները տարբեր են։ Նրանց ճանապարհներն ի սկզբանե տարբեր էին, բայց դա շարունակում է մնալ այն ձևաչափը, որտեղ մենք կարողանում ենք արտահայտվել եւ խոսել այն մասին, թե ինչն է մեզ միավորում եւ ինչպես ենք մենք տեսնում տարածաշրջանի անվտանգությունը, տարածաշրջանի ժողովրդավարությունը, մարդու իրավունքների ամրապնդումը։ Սկսելով Մոլդովայից եւ հասնելով Հայաստանին, առնչվում ենք նմանատիպ շատ խնդիրների։ Չնայած դրան, ես կարծում եմ, որ մենք կարող ենք հարաբերությունները խորացնել այն հարթակում, որ մենք կոչում ենք 3+1։ Նկատի ունեմ Եվրոպայի հետ ասոցացվող 3 երկրներին, որ ասոցացման պայմանագրեր ունեն։ Դրանց կարելի ավելացնել նաեւ Հայաստանը։ Շատ բարեփոխումներ, որ Հայաստանն անում է, այլ երկրներն արդեն արել են կամ անցել են նմանատիպ ուղի։ Այդ փորձը կարող է փոխանակվել եւ այդ խնդիրները կարելի է լուծել համատեղ։ Problems could be solved together. Սա է Հայաստան Եվրամիություն գործընկերության ձեր տեսլականը։ At this point, yes, one of the visions. But as well, I mean, you know, Այո, տեսլականներից մեկը, բայց ամեն երկիր տարբեր է։ Ուկրաինան, Մոլդովան, Վրաստանն իրենց սեփական խնդիրներն ու հնարավորություններն ունեն, նույնն էլ Հայաստանը։ Սա հնարավորություն է երկիրը ներկայացնել ինչպես որ կա։ Գիտեք, դա բնական է, որովհետև իրավիճակը բացառիկ է, հիմա շատ դժվար ժամանակներ են։ Դա ասելով, ես նկատի ունեմ, որ սա հնարավորություն է ստեղծում Եվրամիության ուշադրությունը ուղղակիորեն հրավիրելու Հայաստանի վրա, չնայած արդեն գործող այլ ձևաչափերին։ Իսկապես շատ բան կա, որ Եվրամիությունը կարող է անել այս ծանր օրերին Հայաստանին օգնելու համար։ Particularly difficult times to help Armenia. As we spoke about Eastern Partnership, խոսեցինք արևելյան գործընկերությունից։ Մի հարց կա, որ մեզ իսկապես շատ է հետաքրքրում։ Մենք միշտ ասել ենք, որ արևելյան գործընկերությունը բարձր արժեքներ ունեցող նախաձեռնություն է։ Այդ արժեքներին Հայաստան իր հանձնառությունը բազմիցս է ապացուցել։ Սակայն անցյալ տարի մենք ականատես եղանք, թե ինչպես արևելյան գործընկերության անդամ մեկ այլ երկիր այդ արժեքների լիովին ոտնահարմամբ լայնամասշտաբ պատերազմ սանձազերծեց, օտարերկրյա զինյալ ահաբեկիչների ներգրավմամբ և հրաժարվում է վերադարձնել հայգերիներին։ Այս դեպքում արդյոք արդիական է արևելյան գործընկերության ձևաչափը։ Well, I think that it is relevant. Կարծում եմ, այո, տեղին է։ Երբ արևելյան գործընկերությունը մեկնարկեց, մենք Բելարուսի նման երկրներ ունեինք եւ մենք տեսանք, թե ինչ տարաձայնություններ եղան։ Հիմա Բելարուսը սեփական հսկայական խնդիրների առաջ է կանգնած։ Դրա համար կարծում եմ, որ սա ձևաչափ է, որը կարող է ցույց տալ, թե ինչը մեզ կարող է միավորել։ Մյուս կողմից, ինչպես ավելի վաղ ասացի, եթե տեսնենք, որ այս տարաձայնությունները շարունակվում են, խորանում են, ակնհայտորեն պետք է փորձենք գտնել Եվրոպայի հետ գործակցության այլ ձևեր։ Այդ հնարավորությունը կա։ Մենք տեսնում ենք դա։ Մենք ունենք ասոցացված անդամներ՝ Մոլդովան, Ուկրաինան եւ Վրաստանը։ Նրանք գործակցում են նաեւ իրենց հարթակների շրջանակում։ Նրանք իրենց գործակցության ուղին ունեն, այնպես որ չի կարելի ասել, որ արևելյան գործընկերությունը վատ է աշխատում կամ այս ձևաչափը չեղյալ է համարվել կամ նմանատիպ այլ բան։ Բայց գիտեք, մենք տեսնում ենք, որ երկրներից յուրաքանչյուրն իր սեփական ուղությամբ է առաջ շարժվում։ But you know, we are seeing that countries are moving on a different pace. Նկատի ունեք, որ այն որևէ վերահսկող մեխանիզմ չունի։ No, it shouldn't, it never had. Ոչ, այն պարտավոր չէ ունենալ եւ երբեք էլ չի ունեցել։ Դա ավելի շատ գաղափար է առաջարկված ճանապարհ, բայց ամեն երկիր ինքը պետք է որոշի գնալ այդ ճանապարհով թե ոչ։ Պետք է ընտրի, ինչքան արագ առաջ գնալ, ինչքան է շահագրգռված դրանում։ Հայաստանն արդեն ունի այլ ճանապարհ, նա արդեն ընտրել է Եվրոպայի հետ ասոցացման խոր եւ համապարփակ ազատ առևտրի համաձայնագիրը չստորագրել է։ Մեկ այլ համաձայնագիր ընտրեց, որ ելի արևելյան գործընկերության խմբում էր։ Ես դա տեսնում եմ որպես կոնցեպտ, որպես հնարավորություն, բայց այդ հնարավորության մեջ դու պետք է որոշ ես որքան արագ առաջ գնալ եւ որքան խորացնել հարաբերությունները։ How fast, how deep does it want to go?
Բաքվում Արցախյան վերջին պատերազմին նվիրված պուրակ է բացվել, որում ներկայացված են հայ զինվորականներ եւ ստեղծվել է Մարտի դաշտում ընկած հայ զինվորականների սաղավարտներ ցուցադրող անցուղի։ Որոշ երկրներ հանդես են եկել բացասական գնահատականով։ Որն է ձեր երկրի գնահատականը։ Your country, Lithuania. I don't think that it's appropriate for any country in 20. Չեմ կարծում, որ 21-րդ դարում որևէ երկրի համար նորմալ է այսպիսի ինչ-որ բանի ականատես լինել։ Սա ասել եմ Հայաստանի ղեկավարներին իմ այցի ընթացքում Երևան, նաև կասեմ Բաքու այցի ժամանակ։ Այցելելու եմ Բաքու եւ նույն կարծիքն եմ հայտնելու։ Կարծում եմ, ոչ մի զոհի նկատմամբ չի կարելի անմարդկային վերաբերմունք դրսևորել եւ որևէ բռնություն պետք է չփառաբանվի։ Դա սկզբունք է, որին ես հավատալիմ եմ։ That is the principle on by which I stand. Thank you. Շնորհակալ եմ. Thank you for your time. Thank you so much. Շնորհակալ եմ. Thank you.